Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ը սկսում է իր աշխատանքը ATV-ի եթերում միայն իրական կյանք ու միայն իրական պատմություններ։ Յուրաքանչյուր աշխատանքային օր 20:30 ATV։ Հերթական ընտանեկան դրաման Հարությունյանների ընտանիքում է։ Կարինեն օգտագործելով հոր կուրության հանգամանքը տունը գրանցել է իր անունով, այնուհետ վաճառել դստեր դասախոսին, ով էլ վաճառել է կրկին Կարինեին։ Այս գործընթացի արդյունքում Կարինեն մոռացավ սեփական եղբորը, որը ևս գրանցված էր հայրական տանը, թողնելով նրան աստծո հույսին։ Ինչու, ինչը ստիպեց Կարինեին ճշտամանալ սեփական եղբոր հետ։ Հնարամիտ Կարինեն, բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես մեր այսօրվա առաջին հյուրը փորձում է պարզել իր քրոջից, ինչու այս ամենը կատարվեց իր հետ։ Դիմավորում ենք Արթուրին։ Համեցեք։ Բարի երեկո Արթուր, նախ սկսենք ձեր բնականից, Դեմրչյան 29, բնակարան 5, ճիշտ է։ 68 թվականից է այս բնակարանը ձեր մայրիկինը, հայրիկին, այսինքն ձեր ընտանիքինը որպես այդպիսին, եւ այնտեղ գրանցված եք եղել մայրիկը, դուք եւ հայրիկը։ Նույնիսկ քույրը չի եղել։ Քույրը սորդերի մեջ կա։ Ահա։ Եկեք սկսենք մանրամասնել, հա, այս պատմությունը։ Ոնց սկսվեց որպես այդպիսին այս խնդիրը, չեմ կարծում, որ դուք հաշտ ու համերաշխ քույր ու եղբայր չեք եղել ժամանակին։ Դե իհարկե ծեծել եք, փոքր ժամանակ կրվել եք, հիմա բոլորս էլ տենց ենք, մեկը մեկի աչքը հանում է, հետո սկսում ենք պաչել նույն աչքը, որը ժամանակին հանում էինք։ Ես 99 թվականի ամուսնացա, կնոջս հետ մեկնեցի Ռուսաստան աշխատելու, որ վիճակը շատ վատ էր, ասենք մի երկու տարիկ, մի տարի կմնամ, նորից հետ կա։ Բայց գնացի, այնտեղ վիճակը շատ վատացավ, դե կին երեխա ունեցա Ռուսաստանում ծնվան, իմ երեխաները, երկու մի տղա, մի աղջիկ ունեմ, այնտեղ եմ ծնվել։ Երկու դե կապերը կար, ասեմ, մորս է զանգում, խոսում է, ասում է, եթե վիճակը վատա, մի արի, մենք նորմալ ապրում ենք։ Այնքան վատայիք, որ չէիք կարողանում ձեր ծնողներին էլ օգնել այստեղ, հա։ Մի քան անգամ օգնել եմ, բայց վիճակը դե երկու երեք Ռուսաստան առանց գրանցման ապրում էի։ 2007 թվականին մայրս զանգում անձի, ասում է Արթուր, արի հասի մեզի հանում, տանից գցում են դուրս քույրս, տունը սենց վիճակի մեջ են, ես էլ ամեն ինչը թողում, գալիս եմ տուն, մայրս ասում եմ, բալավ, եթե գործարք է կարե, ասում եմ, մենք տունը չենք ծախ, դե քրոջս տեսա, բա մայրը տունը տվել է մեզի, սկզբից ասես նվիրել է, ասի ոնց թե, բա քեզ մի սենակ առնենք, կթողես կետաս, հետո որ ես խոսերի մորս, հորս, ասի մենք տունը կյանքում չենք ծախել, չենք էլ իմացել, այդ երբ են ծախել, դե հայրս տվեց դատարան, փաստաբան վարձեցի և տվեցի դատարան, քուրս այդ ժամանակ ներվայնանում էր, հենց որ դատեր լինում, օրս ու մորս տնից դուրս էր թողում, կռիվների մեջ էր, ոչ ճաշ էր տալի հորս, ոչ մորս, մայրս հարևաններն էին նայում, դուրսը մուրացկանություն էր անում, փող էր հավաքում հարևաններ, որ հացի փող։ Ես այդ ժամանակ մի շաբաթ այդ տանը մնացի, տեսա, որ իմ վրա էլ են արդեն, կռիվները արդեն ես ճղայնացա, քրոջս հետ կռվա։ Դուք շատ առաջ գնացիք, որովհետև մի շատ կարևոր հոգեբանական, ես կուզեմ այս հանգամանքը շեշտվի, ինչի մասն է խոսքը, ձեր հայրը տեսողության հետ խնդիրներ ունի։ Այո։ Եվ ամենակարևոր ստորագրությունը, որը օգտագործված է այս ողջ գործընթացի մեջ, հոր կողմից է տրված։ Այո։ Հա, եւ ձեր հայրը պնդում է, որ նման բան չի ստորագրել, որովհետև չի տեսնում ուղղակիորեն։ Նա չէր կարող ստորագրել որևէ փաստաթղթի վրա, ճիշտ է։ Այո։ Խնդրեմ, կմանրամասնեք այ այդ հատվածը, որովհետև հնարամիտ Կարինեն, ինչպես վերնագրել ենք մեր այսօրվա թեման, իրականում բազմաթիվ հնարքներ ունի։ Հայրս 15 տարի չէր տնում, քույրը գլակոմա առաջի կարգի հաշվանդամից դիսպանսերում գրանցված էր։ Հայրս ինձ պատմում, որ ես գործարքին չեմ այն, իսկ մի քան անգամ փեսն խապել տալա իբր թե դատարան, որս խապել ասելա գործերս վատ են, դատարանից փող եմ ուզում վեկալեմ, տալի ցույց է տվել, որ իբր թե գործերը վատ է, որ տունը դնի գրավի տակ, փող վեկալ։ Ասում եմ, մի անգամ էլ քրոջս աղջիկը, քուրս, փեսս, մեկ էլ
Բաբկեն այդ վկան որ արկուվաճարքի վախտը կա, Բաբկեն Սարաջան։ Ինքը հանդիսանում է հետո թղթերի մեջ գործարքի մեջ երևում է որ ինքը փաստաբան է, կենտրոնի փաստաբաններից է, բայց այդ գործարքի վախտ նոտարական գրասենյակում հանդիսանում է որպես վկա։ Որս վկան։ Այդ ժամանակ հայրս պատմում ասում է, երբ որ գնա ինձ տարան նոտար, որս աղջիկը ասում է, պապի, ես քո տունը ուզում եմ առնեմ, 30 միլիոն գնահատել է։ Հայրս ասում է, ես տունը ասել եմ, չեմ ծախի, միջև վերջել, տղա ունեմ, թորներ ունեմ, ես այդ տունը չեմ ծախի։ Ասում է, ես ճղային ասա պատերը բռնելով դուրս եմ։ Ասի, բայց լավ, նոտարը ով ալ, ասում է, տղամարդ էր նոտարը, բայց կին ա եղել, Շաբոյանի, Էմաշն կենտրոնական, ես հետո որ նայեցի, հասկացա որ կենտրոնական նոտարում այդ ամենը եղել։ Ես հասկացա որ այդ ժամանակ եղել է Բաբկեն վկան որպես նոտարի դերակատարը։ Հայրս ասում է, ես կես ժամ դուրս կանած, թողի ժղայնացա, թողի հելել։ Ասում է, ես ոչ մի թուղթ ու նայում եմ թղթերին ու անձնակի գրով, որ ոչ մի ստորակ, մի քանակ ես ստորագրություններ եմ հավաքել, որը ստորագրություն, նայում եմ, որ ստորագրությունները ոչ մի անգամ չի բռնում։ Հայրս չէր կարող արկուվաճարկի տակ մաններ այս փոքր տարերով ստորագրել, իր ստորագրությունները մեծ ական թեքա դե կույր մարդը ոնց կարա ստորագրի, այդ ձևից ստորագրություններ ա։ Հետո այդ ժամանակ քրոջս աղջիկը 30 միլիոնով իբր դառնում ա, 4 ամիս հետո ծախում ա 23 միլիոնով։ Եվ այսպես, եկեք կոնկրետ քայլերը միանգամից մեր հյուրերի հեռուստադիտողի համար էլ ֆիքսենք։ Կոնկրետ ժամանակահատված հետո բնակարանը ով ում է վաճառում։ Քրոջը սաղ, բան, հայրս իբր ծախում ա քրոջը աղջկան։ Ահա, գնում է ձեր քրոջ աղջիկը։ Այո։ Սյուզաննան։ Սյուզաննան։ Այնուհետ Սյուզաննան վաճառում է 30 միլիոնանոց բնակարանը, որ գնել էր 23 միլիոնով ու 7-ը իր դասախոսին։ Ահա։ Մի կար ժամանակ անցել դասախոսից հետո դասախոսը ծախում է քրոջը։ Այդ աղջիկը հորնու մորը ու հիպոթեք պայմանագրով։ 27 միլիոն 500 դրամով։ Այդ ընտանիքը կորցնում են 10 միլիոն դրամ։ Ես որ հարցնում եմ, այդ 10 միլիոն դրամը ո՞թի շեր է, ո՞նց եղավ դու կորց, ասում է այդ վաղ տները ժանացել էր, մենք ասում տները կյանքում չեն ժանացել։ Այսինքն այս դեպքում նույնիսկ ժողովրդական ասացվածքը չի գործում, հա, էշ ծախող, էշ առնող, ոնց որ հասկանում ենք, թանկ գնում ենք, շատ ավելի էժան վաճառում ենք։ Հիմա եթե ինչ-որ մեկը կկարողանա լոգիկան ինձ բացատրել այս ամենի, այդ թվում նաև դուք ինչ եք փորձել այս ընթացքում պարզել, ես միայն ուրախ կլինեմ։ Ըստ ձեզ, ի՞նչն էր նպատակը, հա, գնել բնակարան 30 միլիոնով, այնուհետ 20 օր անց վաճառել դա 23 միլիոնով, հետո կրկին վերագնել 27 միլիոնով, որպեսզի դառնան բարեխիշ գնորդ։ Բացի այդ էլ ես այդ տան մեջ հաշվառած եմ, Սուզաննա Մկրտչյանը նոտարում տալիս է, որ իբր թե համաձայն եմ քերից մնա գրանցման մեջ այդ տանը։ Ես երկրորդ մարդը, որ առնում ա, չի արցնում գրանց հաշվառված մարդի ուր են, ինչ են, ոչ մի համաձայնություն չի տալի։ Ինձ նենց են անում, որպեսզի հաշվառումից, այդ գործակների մեջ հաշվառումից դուրս գամ։ Եվ իրանք ձեռք են բերում բարեխիշ գնորդ, երեք անգամ արկու վաճառ կանելուց բարեխիշ գնորդ, մեկը մեկի վրա է կսում, ասում է, ես առել եմ, ենի ծախել է, ես էլ առել եմ, մենք ստեղ կեղծ գործակ չենք արել։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, այսօրվա մեր թեման վերնագրված է հնարամիտ Կարինեն։ Ինչու իրականում Կարինեն սեփական ծնողներին ու եղբորը դուս վռնդեց հայրական տնից։ Դադարից հետո կշարունակենք հեռուստ գնալ։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոու, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ, դուք մենակ չեք։ 093 կամ 096 49 33 17
Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Այսօր մի կրվա խնձոր դարձած բնակարանի մասին ենք խոսում, Դեմրճյան 29, բնակարան 5, շարունակում ենք։ Հերթական ընտանեկան դրաման Հարությունյանների ընտանիքում է։ Կարինեն օգտագործելով հոր կուրության հանգամանքը տունը գրանցել է իր անունով, այնուհետ վաճառել դստեր դասախոսին, ով էլ վաճառել է կրկին Կարինեին։ Այս գործընթացի արդյունքում Կարինեն մոռացավ սեփական եղբորը, որը ևս գրանցված էր հայրական տանը, թողնելով նրան աստծո հույսին։ Ինչու, ինչը ստիպեց Կարինեին դժնամանալ սեփական եղբոր հետ։ Հնարամիտ Կարինեն, բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ ճիշտ ժամանակն է տաղավար հրավիրելու նաև մեր հաջորդ հյուրին, Արթուրի կինը, Տիկին Ամալյանը այստեղ հայտնվում, դիմավորենք։ Բարի երեկո, Տիկին Ամալյա, ինչու որոշեցիք ամուսնու հետ Ռուսաստանից երկու երեխա, որտեղ արդեն ունեիք, վերադառնալ Հայաստան։ Հա, մի զանգահարեցին, այսինքն կիսուրը զանգահարեց, թե ինձ դուրս են գցում բնակարանից մեր, շուտ վերադարձի։ Ես մնացի, ինքը վերադարձավ, որտեղ հնարավոր չէր, երեխեք հայրեն չգիտեի, հնարավոր չէր, որ վերադառնային, դպրոց էր գնում արդեն առաջի դասարան։ Վերադարձավ ինքը, փաստորեն ես մնացի, ես նոր դեկտեմբերին, անցած տարի դեկտեմբերին նոր վերադարձել եմ։ Այս 5-րդ տարին ինքը մնացել է մենակ ստեղ, մենակ։ 5 տարի այս պայքարում, այս դատերի դեմ ոչ մի արդյունք չկա։ Արթուր, երբ այս ամբողջ գործընթացը սկսվեց, հա, 2007-ին դուք հապճեպ Ռուսաստանից վերադարձաք այստեղ, ինձ թվում է առաջին հարցը, որ դուք պիտի ուղեիք ձեր քրոջը, ինչի՞։ Ուղել եք այդ հարցը, եւ եթե ուղել եք, ապա պատասխան գոնե որպես այդպիսին։ Ինձ ասում է 8 տարի ես պահել եմ, ես ասել եմ, տունը իմն է։ Եթե չես ուզում, 40,000 ես դոլար ամերիկյան ծախսել եմ տան ռեմոնտի վրա, տուր էթամ։ Ես էլ ասի, այդ 40,000 դոլար այդ տան վրա ինչ ա, ոսկով ես սարքել, ինչ ես արել, որ 40,000 վատքան ա իմ ծախսը, տուր ես հրաժարվում, կամ էլ չէ սպասի 6 ամիս, մի տարի հետո քեզի պայմանագրով մի սենակ տան։ Ես էլ չհամաձայնում եմ, որտեղ արդեն գիտեի, որ ինքը իրանք խաբության մի քանի մարդկանց խաբել են։ Այս իրանց առաջի դեպքը չէ, իրանք սովոր են, իրանց մոտ լավ ստացվում այս խաբեբայությունը։ Ինչ նկատի ունեք։ Իրանք մարկանց խաբելով գումարներ են վերցնում, չեն վերադարձնում։ Կոնկրետ դեպքեր գիտեք, որ հիմա մեղադրանք։ Մոտս կա, կա, դատախազություն դիմել է։ Քերուս աղջիկն է եղել, մեկը զոհերից 2500 ամերիկյան դոլար վկայել էին, չէին տալի։ Իբրեթե 10%-ով, որ դիմեց միլիցայություն, միլիցան այդ մայր գումարը տվեց, բայց տոկոսը չվերադարձին, դիմեց դատարան։ Նույն դատավորները, ոնց որ իրան են, նույն դատավորները ինձ են ընկել։ Եվ դատը կրվավ է այդը։ Ինքը գրել է, որ իտնել հաստատում, որ նույն զոհը ես եմ խաբպայության։ Արթուր, այս գործում շրջանառվում է Դեմրճյան 29 նշենքի երկու բնակարան, 5-ը և 4-ը։ 4-ի մասին բացատրություններ կտաք, ում բնակարանն է դա։ Ստատուս բնակարանն է, ինքը միայնակ էր ապրում, կոմունիստերի վաղտով իրանք չունենք, երկու բնակարան, մայրս տվեց քրոջս, քուրս ամուսնացավ, հաշ չէր ապրում կեսուր կեսրարի հետ, եկան այդ տանը բնակվան։ Տենց էլ թողացի, ասի դե ինձ հերիք ա երկու սենյականոց բնակարանը։ Այդ վաղտ ես պսակված չէի, ես 99 թվին եմ պսակված, իսկ տունը իրանք տվել են 78 թվին։ Երկու ստացականների մասին է նաև խոսք գնում այս ողջ պատմության ընթացքում, որոնք են այդ ստացականները, ում կողմից են տրված եւ ում։ Ստացականները իբր թե մայրս է գրել, նորից փորձագետը չի կարող հաստատի, որ ստորագրությունը մորը ստորագրությունն է թե չէ, մենակ ասում է ձեռագիրը իաննա, փորձագետը։ Բայց առաջի, եթե քրական գործ էր հարթվել, մի ստացական է եղել քրական գործի մեջ։ Երբ որ քննիչին փոխում են արդեն, երկրորդ քննիչն ալին, ինքը ավելի կատարելագործում, երկրորդ
դատ վերակնիչ դատարանը այնտեղ նշում է, որ այս մարդը, ասենք, առանց իր համաձայնության իրանք չունեին տունը ծախեին։ Քնիչին հանձնարարում է, որ այսինչ այսինչ կետերը թերև կատարել։ Քնիչը արդեն կատարել է գործում, բռնում երկրորդ ստացականը ընկել, իբր թե մայրս այնտեղ նշում է գումարը, որ 30 միլիոն ստացել է, տալու է մարդուրին օգտագործման իր բաժինը, բայց առաջին ստացականը չկա, ու միլիցայությունում առաջի քրեական գործի մեջ, այդ ստացականը իհայտ չի եկել։ 2007-ից այսօր, հա, ինչ տեսակ է դասավորվել ձեր ծնողների հորումոր ճակատագիրը։ Հորս մայիս հետո մայրիկիս քուրս եւ իր աղջիկը ծեծում են, հանում, գցում են դուրս։ Այդ վաղ ես միշտ քուրել ունեմ։ Քուրս տանում պահում է մի տարի պահելուց հետո մայրս մահանում է։ Նույն մարտի 4-ին, 7-ին հայրս է մահանում, մի տարի հետո մայրսը, որտեղ սոված դուրսը վախենալով, քուրս միշտ վախեցնում է, որ հանգարց դատարանում ուրիշ բանը չասես, թե չէ կսպանեն քեզի, որտեղ իրանց հետ էր մնում։ Ճաշ չէ տալի, կռիվ դավի էր սաղված։ Մեզ հետ են նաև այսօր անկախ փորձագետներ, չգիտեմ ինչպես ասում են, հեռուստատեսությունն ու բեմը նման պատմություն թե տեսել է թե ոչ, այնուամենայնիվ Ստանիսլավսկու անվան դերասաններից Յուրայի Գիտխանյանն է մեզ հետ այսօր նաև, յուր, չգիտեմ, համաշխարհային գրականությունը հայկական պատմությունների դիմաց, ինչպես ասում են, պիտի խոնարհվի որոշակի օրենք ենցաղային 100%։ Ինչ կասես մինչև շարունակությունը լսել է եւ հակառակ կողմին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր հաղորդաշարին, որովհետև այսօրվա դրությամբ ունենալ հեռուստատեսությամբ այսպիսի հաղորդաշար շատ կարևոր է, որովհետև սոցիալական հարցեր կան, որ դուք բարձրացնում եք եւ օգնում եք մարդկանց եւ մինչև վերջնակետն եք հասցնում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ այսօրվա մեր թեմայի վերջակետներից մեկը դնելու կարգավիճակը նաեւ ձեզ է բաժին ընկել, շնորհակալ եմ։ Շատ պատասխանատու է, ես այստեղ կարող եմ ասել մի բան, իրավական կողմից չեմ կարող ոչ մի բան ասել, ուղղակի ինչ-որ մի բան փչացել է մեր հասարակության մեջ, ինչ-որ մի բան այնպես չի աշխատում, ինչպես պետք էր, որ աշխատեր։ Մանավանդ հայ նկարագրի մեջ, հայ նկարագրի մեջ միշտ ծնողասեր և ծնողապաշտ, ծնողին մեծարող անձնավորություններ են եղել հայերը միշտ, և այսօր լսել, որ կարելի է տարեց մորը ծեծել, հաց չտալ, տնից սպառնալ, որ կհանի և ի վերջո հանեց, ես ինչպես հասկացա, որ երկու բնակարան ա եղել, մեկը քրոջը, մյուսը ձերը։ Ինչումն է խնդիրը, ես հասկանում եմ ինչումն է խնդիրը, Դեմիրճյան փողոց, քառակուսի մետրները թանկ բնականաբար, նա ինչ-որ պատմությունների մեջ է մեր հնարամիտ Կարինեն, երևի թե մտածում է, վաճառեմ, սաղ վերջացնեմ, հանգիստ իմ համար ապրեմ և նոր պարտքեր կուտակեմ, իհարկե լավ կլիներ նրան էլ լսել բնականաբար, բայց ես հավատացնում եմ ձեզ, որ ոչ մի փաստարկ նրա կողմից չի կարող ուղղակի իրեն հանել մեղադրվող կողմից, որովհետև վերաբերվել ծնողների հետ այդպես, մանավանդ փաստորեն հիվանդ հայրը, որը ոչինչ չէր տեսնում, զարմանում եմ նաև, որ 21-րդ դարում փորձագետը չի կարող կողմնորոշվել վերջապես, դա նրա ստորագրությունն է, թե ոչ, դա էլ է շատ կասկածելի։ Ես այսպիսի մի բան ասեմ, անձնական փորձից ելնելով, որովհետև ես էլ էի վերջերս այդ պատմությունների մեջ, ոչ այսպիսի քավլիցի, ուղղակի իմ նորից սեփականության վկայական էի թարմացնում նոր օրենքով, և բնականաբար այսպիսի մի բան կա, որ պետք է ուղղակի մարդ լինել ամենակարևորը։ Ես իմ մտքով նույնիսկ չանցա, որովհետև մենք համասեփականատերեր ենք, ես և երկու քրերս, մտքովս նույնիսկ չանցա ոչ մեկիս, որ ինչ-որ հարցեր լուծել, ինչ-որ բաներ լուծել, ինչ-որ բաներ փոխել, ասեմ ավելին, երբ որ ես ժառանգությունը ընդունում էինք տատիկ-պապիկից հետո, իմ հորակույրը ուղղակի ասեց, կասեք, որ ես ընդհանրապես չկամ, նրանք աղջիկ չունեն, բնականաբար իրավաբանորեն չէր կարելի դա անել, ուղղակի նա գրեց ատկազնոյը, այդ ատկազնոյի ինչ-որ մի փաստաթուղթ։
մարդիկին կան է, վերանայեք, հանդիպեք ձեր եղբոր հետ, իվերջո կան քաղաքակիր տարբերակներ, վաճառեք այդ բնակարանները, կիսեք կամ մի կիսեք կամ ինչ-որ տոկոսների բաժանեք այդ ամենը, չի կարելի, մանավանդ, չգիտեմ ոնց եք դուք ապրելու այդ ծնողների հետ վերաբերվելու այդ մեղքի ներքո։ Իսկ համաշխարհային գրականությունը բնականաբար մոժտ ադդախնուց։ Համաշխարհային գրականությունն է ստիպել ձեզ, որ այսօր մեզ հետ այլևս չեք կարող մնալ, գիտեմ, որ բեմադրություն ունեք այսօր, շտապեք հայ հանդիսատեսի մոտ, շնորհակալություն հայտնենք ու շնորհակալություններով ճանապարհենք ռադիո քանալին։ Ես մեծ հաճույքով կշարունակեի ձեզ հետ լինել և գուցե և ինչ-որ նոր բաներ, ձեզ հաջողություն եմ մաղթում և կարծում եմ, որ ի վերջո ռազում պաբիդիտ, չի կարելի այդպես։ Շնորհակալություն, ստեսություն, ես վազեցի ներկայացման։ Պաստորեն, Հայաստանում ծնողի գինը կարող է լինել $40,000, համենայնպես այսպես է գնահատել իր ծնողներին մեր այսօրվա հերոսուհին Հնարամիտ Կարինեն։ Բոլոր բացահայտումները քիչ անց, հեռու չգնաք։ Ունեմ անհավանական պատմություններ, կիսաբաց լուսամուտները պատրաստում է նոր թեմա, եթե ունեք հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք ձեր զանգերին 093 կամ 096 49 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, միայն իրական պատմություններ ու իրական կյանք։ Հնարամիտ Կարինեն այսպես է վերնագրված նրա այսօրվա թեման։ Հերթական ընտանեկան դրաման Հարությունյանների ընտանիքում է։ Կարինեն օգտագործելով հոր կուրության հանգամանքը տունը գրանցել է իր անունով, այնուհետ վաճառել դստեր դասախոսին, ով էլ վաճառել է կրկին Կարինեին։ Այս գործընթացի արդյունքում Կարինեն մոռացավ սեփական եղբորը, որը ևս գրանցված էր հայրական տանը, թողնելով նրան աստծո հույսին։ Ինչու, ինչը ստիպեց Կարինեին թշնամանալ սեփական եղբոր հետ։ Հնարամիտ Կարինեն, բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Պատմությունը շարունակելու համար կհրավիրեմ ևս մեկ հյուրի, մեզ մոտ է հայտնվում Վազգեն Հայրապետյանը, ձեր քերին։ Բարի երեկո, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Ձեր տեսանկյունից նայելով այն ամենին, ինչ տեղի ունեցել ձեր քրոջ ընտանիքում, ձեր քրոջ դուստրը ինչ է արել, հա, դուք ինչ եք տեսել, եթե այս ողջ ընթացքում Երևանում եք եղել և գուցե Արտուրի բացակայության ժամանակ շատ ավելի շատ մանրամասներ եք տեսել ու դրանց տեղյակ եղել, մինչ Արտուրի Ռուսաստանից վերադառնալը։ Ես ամեն ինչին էլ տեղյակ եմ, ահա, կարամ ամեն ինչն էլ բացատրեմ։ Խնդրեմ։ Արտուրը գնաց Ռուսաստան, այդ ընթացքում Կարինեն ու իր ամուսինը սկսեցին փորփրել, թե ինչ անենք, որ այդ տունը մենք վգալենք։ Կարինեն մորն արդեն փնորում էր, ասում էր, դու կեղտոտ ես, էս, էն ես, քուրս էլ զանգեր տալիս էր, բա Վազգեն աղբյուր ջան, սենց են ասում։ Կեղտոտ ինչ նկատի ուներ, փնթիությունը, թե մարդ տեսակը։ Մաքուր չի իբր թե քուրը։ Կարինեն մարդին էր ասում էր, մարդն էլ արդեն թերագնահատում էր, ասում էր, դու կով եք, ինչ կա, ինչ կա, ես խեմ ասում, եկեց էր հետավրում, ես ձեզ եմ պահում, դուք ու տղեն կա պահի, տղեն էլ ամեն ամիս, ես էլ ասեմ, որ ռուսական փողեր գրվում իր ծնողներին, ինչքան որ փողը գալիս էր, քուրս զանգ էր տալիս, ասում էր, Արտուրը ինձ փողաղրգե, ասում էր, լավ, դե ձեր թոշակի հետ միացրեք, ապրեք, ինչ-որ պետքնա ենկլի։ Դրանից հետո, որ այդ տները արդեն բաժանվեց, ես էլ ասեմ, որ քուրս իրա երկու աղջկան էլ բաժին կատվել, մեկ-մեկ սենականոս կվարտիրա, մեկ առաջի հարգում, մեկ երկրորդ հարգում։ Արտուր, ձեր մյուս քույրը ցանկություն չունի բացարձակ տիկին Անահիտը խառնվելու այս պատմությանը և ասում է, որ ես ընդամենը ձերքերս լվացել եմ, հա՞։ Հա, նա ձերքերը լվացել է, ինչու՞։ Չի ուզում ոչ մեկի կողմը կանգնի, ոչ լավ ամարդ, վատ ամարդ չլինի, այդ է պատճառը։
Ինքը չեզոք դիրքում։ Կներեք, լավամարտ ու վատամարտ լինելու հարցը ստեղ չեմ հասկանում, երբ որ ծնողների մասն է խոսքը։ Հատից է ստացվում։ Նույնը դու քույր եղբայր ունեք։ Եղբայր ունեմ ու հենց լսեցի այս պատմությունը, միանգամից ինձ վրա վերցրեցի, թե ինչքան էլ մարդ մեծ ուղեղ ունենա կամ աշխարհ հայացք, լայն չի կարող տեղավորվել նորմալ մարդու մտածելը կերպի մեջ, թե ինչպես կարելի է այդպես վարվել հարազատների հետ։ Պարզապես այստեղ ես ուղղակի ապշած եմ, գիտես ինչի, չեմ կարողանում, այնպես իմ մտավոր ունակությունների մեջ չի կարողանում տեղավորվել մի բան, որ այս դեպքում երրորդ անձը, հա, որը հարազատ ծնողների մասին պիտի ես խոսակցությանը խարալինի, ասում է, ես ձերքերս լվանում եմ, որովհետև չեմ ուզում ոչ եղբայրս կողմը բռնել, ոչ քրոջս կողմը, բայց այստեղ գլխավոր կողմը ծնողներն են, որոնք որպես այդպիսին, եթե շատ կոպիտ համեմատություն անեմ, հա, հավասարվում են $40,000 ընդամենը։ Այդպիսի դեպքեր իրականում շատ են լինում, երբ որ ի հայտ է գալիս որոշակի սեփականություն եւ այլն, ցավալի է, բայց փաստ է։ Պարզապես ինձ մի հարց էր հետաքրքրում, օրինակ դուք եկաք Հայաստան, վերադարձակ այն բանից հետո, երբ որ պարզվեց, որ բնակարանը վաճառվում է, բնակարանը խլել են եւ այլն եւ այլն, ինձ մի հարց հետաքրքրում չէ, կարծում որ այս ամեն ինչը միգուցե այսպես չլիներ կամ այսպեսի ընթացք չստանար, եթե այսպես ասած դանակը չհասներ ոսկորին, այսինքն ծնողներին դուք այդպես վստահել, կապչունի, հասկանում եք, ծնող է ու իրական կապչունի քույրն է նայում, թե եղբայրը, բայց ինչ որ կերպ հարկավոր էր իրենց կողքին լինել եւ միգուցե նախորոք տեղեկանալ, թե ինչ է տեղի ունենում իրենց հետ ու ինչպես է ձեր քույրը վերաբերում իրենց, ոչ թե որ իմանեք բնակարան արդեն ձեռներիցդ խլել են, ծնողներին ծեծում են եւ այլն։ Այսինքն եթե այս ամենը չլիներ, դուք կհետաքրքրվեք այդ ամենով, կվերադառնեք, մի հատ կտեսնեք ինչպես են վարվում ձեր ծնողների հետ, ընդ որում հայրը որ քույր էր։ Ես միշտ զանգել եմ հայրս, մայրս, ասել եմ մենք նորմալ ապրում ենք։ Ինքը միշտ օգնել է, փող աղուարկե։ Ասում եմ, ինչքան կարած դու մնա, երբ ցանկություն ունես վերադարձի, բայց վերջի դեպքերը, որ ինձ զանգին վրաս կանչեցին, ես 99 թվից այնտեղ եմ, ես միշտ զանգել եմ, հորկուրսերը, այդ մի շենքում հորկուրսերը ապրում, հորողբերսերը ապրում, սա մի տանիք էին։ Երկրորդ հարկը լրի մեր տներն էր։ Մեզի քանդել են, սա բարեկամությանը տուն էին տվել։ Հասկանում եք հարցայինը, մենք բոլոր նրանք, ովքեր ունեն ծնողներ, մենք գիտենք, թե ինչպիսին են նրանք, եթե վատ են լինեն, հաստա չեն ասի, գիտես վատ եմ, արի, չէ, իրենք ամենավերջում կսպասեն, չգիտեմ, այն աստիճանի հասնի, որ նա ջան հանգստացնեն ուղղակի։ Իհարկե, նրանք դրա մասին են մտածում, անավան դուք հայրենիքից հեռու գիտեն, չգիտեմ, փող եք աշխատում այնտեղ գոյատևել եւ այլն, իրենք հաստա չեն ասի, գիտես, քույրդ ինձ ծեծում է, արի, չէ, իսկ դուք եկաք այն ժամանակ, երբ որ իմացաք, որ բնակարանն են վերջում։ Նույնը, բայց հայկական սովորության համաձայն, եթե մայրն ու հայրն էլ չասեն, ի վերջո հեռու չգնալով քերին հաստատ դրա մասին կասեր։ Ասենք որպես այդպեսին Ռուսաստանը, չգիտեմ, դա տայգայում չէին, հա, Ռուսաստանի որոշակի այնպիսի տեղում էին, որտեղ ցիվիլիզացիա կար եւ մենակ, չգիտեմ, ձյուն եւ ապլիպիխա չէին տեսնում։ Ես կուզեմ հենց հիմա փորձել պարզել նաեւ Տիկին Կարինեի հետ, որովհետեւ մենք այս դեպքում լսեցինք միայն մեղադրանքներ, մինչև հակառակ կողմին լսելը։ Գուցե եւ Տիկին Կարինեն էլ բացատրություններ ունի այս ամենի, հնարավոր է, չես կարող ոչինչ ասել։ Համենայն դեպս ընդամենը երկու փաստ ֆիքսեմ ձեզ համար, արգելի էքսպերտներ եւ հերոստատիտողի։ Նախ եւ առաջ, այս ընտանիքը չցանկացավ հանդիպել մեր նկարահանող խմբի հետ, բնականաբար չցանկացավ ներկա գտնվել այստեղ, եւ այսօր կապվելու միակ միջոցը Տիկին Կարինեի հետ եւ փորձելու նրան լսելու, դա հեռախոսազանգ կատարելն է։ Փորձենք դա։ Դե արդյոք, չգիտեմ, կստացվի պատասխաններ կորզել նրանցից, թե ոչ, բայց համենայն դեպս հենց հիմա զանգում ենք Տիկին Կարինեին, խնդրեմ։ Փաստորեն անպատասխան է մնում մեր զանգը, համենայն դեպս մի քանի ժամանակ հետո այսօրվա ընթացքում մենք կփորձենք եւս մեկ անգամ, Տիկին Կարինեին չեմ պատասխանում զանգին։ Եթե կարելի է շարունակենք թեման, ես համենայն դեպս հուսով էի գոնե հեռախոսով պատասխաններ լսելու Տիկին Կարինեից, կամ բացատրություններ, կամ գուցե նաեւ փոխադարձ մեղադրանքներ ձեզ, Արտուր։ Կարինե խիա պատասխանում, ծնողների գլուխը գերա բրծավ գնաց։ Տներն էլ մնաց իրան։
Մեզ հետ են նաև այսօր անկախ փորձագետներ, Նարեկ Ներսիսյանին իրավաբան ողջունեմ։ Օրենքի տարը միայն այսօր դուք մեզ կկարողանաք երևի բացատրել։ Դժվար է այս պահին համադրել այն փաստերը, որոնք որ ասացին մեր հերոսները, հա, բայց ուղղակի ինձ երկու մաս շատ հետաքրքրեց, մեկը, որ դատականությունը 5 տարի, հա, ասացիք, որ շարունակվում է, մի փոքր մանրամասնենք, թե ինչու 5 տարի, ինչպես է ստացվել, և շատ կարևոր հանգամանք այստեղ, որտեղ որ տեսնում եմ, մասնավորապես կապված փորձաքննության և ձեր դատական պաշտպանության հետ, այլ ասացիք, որ դուք վերցրել եք, թե դուք չեք վերցրել փաստաբան, ով է բտել դատարան, այս հարցերը մի փոքր պարզաբանեք ուղղակի, որպեսզի ես հնարավորին չափ կարողանայի ավելի մասնագիտական մոտեցում ցուցտայի։ Ես առաջին անգամ հայրս որ ասեց, որ այսպիսի կեղծ գործարքներ, որ ինքը ոչ մի բան չի ստորագրել, ես վկայել եմ փաստաբան Գայանե Գալոյանին և Գայանե Խաչատրյանին, առաջի անգամ գործը։ Այսինքն երկու փաստաբան եք ունեցել, դուք թե ձեր հայրը։ Հայրս։ Շատ է։ Քանի որ հայրս կույր էր, առանձին փաստաբան էր պետք, մայրս էլ հայցով երկուսով են դիմել դատարան։ Եվ առաջի հայտանը գտա, որ այնտեղ ամավեր ճանաչեց հորս գործարքը, հայրիկիս գործարքը։ Եվ մի տարի հետո դեկտեմբերի 7-ին վճիռը որոշումը կայացավ։ Դեկտեմբերի 7-ից հետո մարտին հայրս մահանում է հիվանդանոցում, ես իմ մոտ էր հորս անձնագիրը, դակումենտները, կուրս ինձ խաբարանում անձնագիրը բերս, տանենք հիվանդանոց, ես ասում եմ, ես որ պետք է լի կտանում, ես որտեղ միշտ ճաշ էի տանում, հերթ գրվել է, խնդրել է օրան կազմակերպությանը, ամեն երեկո ժամը 5-6-ին ես այնտեղ ճաշ էի վեկալում, տալիս էի իրանց, դե տենում է հայրիկիս վիճակը, ոնց էր, ինչ, և հանկարծ հիվանդանոցում ես որ գնացի, հորս տեսա, համայրը անզգա գոռում էր, ասում էր Արթուր ինձ տար, ասում եմ այեր, քեզով ա բերել, խես, հա ես որ բժշկի հետ խոսացի, ասեց, հորդ վիճակը շատ ծանր է, երկու օր ժամանակ ունի։ Լավ, իսկ կներեք, այ մահանալուց հետո, երբ որ մահացավ ձեր հայրը, պրոցեսը շարունակվեց, հա, դատական, հետո ինչ դերի ունեցավ։ Վեց ամիս հետաձգվեց, որպես իրավահաջորդող ճանաչեցին մայրիկիս և ինձ։ Իսկ ձեր քույրը։ Դե քանի որ քվորս դեմ էր հայցը, քրոջը չեն ճանաչել իրավահաջորդով։ Ով չի ճանաչել։ Դատարանը։ Լավ։ Ես հետո մի տարի հետո իմանում եմ, որ այնտեղ հիվանդանոցում իբր թե կտակա գրել հայրս, որ ամեն ինչից հրաժարվում եմ, կտակը մոտ այդ թուղթը։ Եվ այնտեղ հանկարծ նայում եմ, որ անձնագիրի համարները գրած, այնտեղ վերակենդանացման բաժին, եթե հայրս 3 օր պարկել է վերակենդանացման բաժին, ուրիշ բժիշկները այնտեղ ստորագրություններ են, գլխավոր բժիշկն ա ստորագրել, այդ ժամանակ ես հասկացա, որ 80 թվականից փեսես աշխատելը հանրապետական հիվանդանոցում որպես գարաժի վարիչ, ծանոթությունը արել է իր գործը։ Հայրն էլ նկատի ունեք նույն հիվանդանոցում էր պարկած։ Այո։ Քանի որ անձնագիրը իմ մոտ է, ես այդտեղից կասկածս մեջս ընկա, որ հայրս չէր կարող, եթե նույնպես գրած էր այն բժիշկները, որ վերակենդանացման բաժնում է պարկա, այդ մարդը ոնց կարար կտակ գրեր։ Ու իր ստորագրությունը նայում եմ արկու վաճարկի պայմանագրին, ստորագրությունները սաղ տարբեր է, իր անձնագրի ստորագրությունը, արկու վաճարկի ստորագրությունը, մի քանի տեղ ստորագրությունները տարբեր է։ Իսկ փորձագետը այ տվյալ ստորագրությունները, որ ասում եք, փորձաքննության ուղարկվել են։ Վերջի կտակը չէ, որտեղ ես չէի իմանում, այս տարի եմ իմացել, որ վերջի կտակը չէ։ Իսկ ինչ փուլում եք հիմա, այս պահին, դատակը կա դատակը։ Առաջին հայցանում է։ Առաջին հայցանում, այսինքն ինչ է ստացվել։ Որ լավոր դատը շարունակվում է, հետաձգվում է։ Վճռաբեք դատարանով եք բեկանել գործի իջացել։ Չէ, վերաքննիչ դատարանը։ Վերաքննիչ դատարանում է բեկանվել, այո, եկել առաջի հայցան։ Նորից առաջի հայցան։ Իսկ այս պահին փաստաբան ունեք։
Ոչ։ Իսկ ինչքան ժամանակ է հիմա այդ դատական process-ը առաջին աճանի դատարանում, չէ՞, գնում է։ Այո։ Ինչքան ժամանակ է։ Արդեն 5 տարի է։ 5 տարի առաջի աճանում, թե մի տարի վերականիչ է եղել 4 տարի։ Իսկ որ պահից սկսած չեք ունեցել փաստաբան։ Վերականիչից հետո։ Վերականիչից հետո։ Ուրեմն ընդհանուր առմամբ ասեմ, սա վիճակը, այն փաստերը, որ այս պահին կարող եմ ես ունենալ ու դրանց սահմաններում շատ սուղ պայմաններում այսպիսի վերլուծություն կատարեմ, բավականին բարդ է իրավիճակը, եւ առաջի պայմանը, որը ես ձեզ խորհուրդ կտայի, ձեզ որակյալ իրավական օգնություն է պետք այս պահից սկսած, եւ գոնե դատական process-ից առաջ եւ դատական process-ից հետո, որպեսի շարունակեք ձեր գործողությունները, ձեզ մինիմալը, հա, ասեմ, այն նվազագույնը, որ կարող եք անել, գոնե խորհրդատվությունը պետք է ապահովեք դուք ինքներդ ձեզ, այսինքն ես ինչքան որ հասկացա, դուք նաև ունեք վճարի եւ փարձապանի ծառայությունների մատուցման խնդիր, այսինքն փաստաբաններ կան, որոնք ովքեր որ կատարում են խորհրդատվությունը անվճար եւ կարող եք օգտվել գոնե անվճար խորհրդատվությունից, ես գտնում, եթե ուզեք կարող եք գտնել այնպիսի փաստաբան, որը ձեզ օգնի նաև որոշակի այն իրավիճակից դուրս գալով, որը դուք հիմա հայտնվել եք։ Պարոն Ներսիսյան, ձեզ համար այդ սակավ ինֆորմացիան, ինչպես նաև մնացած բոլորի ու մեզ համար, եւս եկեք հենց հիմա փորձենք ամենայն դեպս լրացնել, եթե առաջին դեպքում մենք զանգում էինք անմիջապես Կարինեին, հնարամիտ, ապա այս դեպքում եւս մեկ զանգ փորձենք կապվել հաջորդ մեր հերոսի հետ, այսինքն Կարինեի ամուսնու հետ։ Խնդրեմ, Արամն է այս պահին փորձելու մեր զանգին պատասխանել։ Պարոն Արամի հետ ենք կապվում։ Զանգը գնում է եւ միանգամից անհասանելի է մեր բաժանորդը։ Եվս մեկ անգամ, եթե կարելի է, փորձեք բաժանորդի հետ կապ հաստատել։ Համարը ժամանակավորապես անհասանելի է. This number is currently unreachable. Գուցե պարոն Արամը ընդամենը մեզ համար է անհասանելի, փորձենք եւս մեկ զանգ, այս դեպքում արդեն ձեր նեյտրալ գտնվող քրոջը, հա, Տիկին Անահիտին զանգարել, նրա մեկնաբանությունները չնայած որ մենք փոխանցել էինք, բայց այնուամենայնիվ գուցե վերջին մի քանի րոպեների ընթացքում էական տեղաշարժեր կան։ Պաստոն Տիկին Անահիտը եւս չի ուզում պատասխանած լինի մեր զանգերին, եւ վերջին անգամ կխնդրեմ փորձենք նաեւ առաջին հեռախոսահամարով զանգահարել եւ կապ հաստատել Կարինեի հետ, ում հասցեին այսօր գլխավորապես ուղղված են բոլոր մեղադրանքները, գուցե եւ հիմնավոր, գուցե եւ անհիմն, համենայնպես փորձենք լսել Կարինեի, գուցե նայել բացատրություններ տա։ Չէ, որքանով հասկանում եք, այսօր մեզ որևէ մեկը ցանկություն չունի պատասխան տալու, համենայն դեպս գոնե հեռախոսի միջոցով, որևէ մեկը այդ երեքից, ում մենք փորձում էինք, չպատասխանեց զանգերին։ Նարև ողջույն։ Եվս մեկ դասական քաղաքացիական դեպք, որը հետս հետ է ըստ տվյալների վերածվում է քրեականի, իրականում բարոյալքված նման իրավիճակը ներհատուկ է բարեբախտաբար թե ցավոք ոչ միայն մեր հասարակությանը, սակայն իրավական մշակույթ եւ քաղաքացիական էլեմենտար մշակույթ չունենալը շատ քիչ եվրոպական հասարակությունների է այսօր ներհատուկ, եւ մենք ցավոք սրտի այդ հասարակություններից մեկն ենք։ Պիղատոսյան դիրքորոշումներ, հա, ձերքեր լվանալ, դասականն արդեն վաղուց գրել է մեր մասին, այնպես չի, որ ամեն ինչ նորմալ է, սակայն իրավական պետություն
Բարակապակցությունը մեր իշխանավորի համար եղել եւ մնում է ամերիկյան բեսսելերի վերնագիր, եւ սա այն դասական օրինակն է, որ կարող է մեկ տարական քաղաքացիական գործ մնալ երկար ժամանակ դատարանում, չունենալ ճիշտ, այսպես ասենք, եւ արդարացի փորձաքննություն, դուք կարող եք ունենալ երկար ժամանակ եւ չունենալ հետո փաստաբան, եւ գործը գնալով ավելի խճճվի, իսկ անկախ նրանից, թե մյուս կողմն է մեղավոր, թե դուք, դա պետք է որոշվի մի միայն դատական կարգով, այն էլ արդար դատական, այսպես ասենք, գործընթացի արդյունքում։ Խնդիրը բոլորովին մեկ էլ այլ է, որ դուք իսկապես կարող եք ստանալ ինչպես անվճար, այնպես էլ անվճար լինելով որակյալ խորհրդատվություն, եւ դա ամենաառաջին պատճառն է, որ դուք պետք է ծայրից ծայր իմանաք գործի ամբողջ բնույթը եւ թե ձեզ ինչ կարող է սպասել, անկախ նրանից, թե ինչպիսին կլինի ընթացքը եւ վերջապես ինչպիսին կլինի վճիրը, եւ իհարկե մեր կազմակերպությունը այդ իմաստով ձեզ կարող է առնվազն խորհրդատվությունը տրամադրել որակյալ։ Նման գործերում, երբ խոսքը գնում է փաստաթղթերի կեղծման եւ հետեւողական խոչընդոտների քրեական կամ իրավական կամ քաղաքացական ցանկացած գործընթացում խոչընդոտների հանդիսացման դեպքում, ինչպիսին է, այսպես ասենք, Տիկին Կարինեն ներկա պարագայում, պարտադրի պետք է խառնվի այդպիսի գործին ոստիկանությունը, որովհետև եթե տվյալ պարագայում ինչ որ դատական փորձագետ չի կարողանում քննության արդյունքում որոշել ինչպիսին է ձեռագիրը եւ ում է այն պատկանում, ապա եթե անգամ մի փոքր կասկած փաստաթղթի կեղծման, ապա դրանով անմիջապես պետք է զբաղվեն քննչական որոշակի օրգաններ եւ անեն իրենց համապատասխան քննություններ։ Նարե, ընդհանրապես արդարացի լինելու համար յուրաքանչյուր տեսակ թեմայի վերաբերող արձագանքներին ասեմ, որ առաջինը մենք ստանում ենք արձագանք հենց պատկան մարմիններից, չ քննարկեմ եւ չվերլուծեմ այն, ինչու այդ արձագանքը չի եղել մինչեւ եթեր, այսինքն երբ հարցահարթը հասել է կիսաբաց լուսամուտներին, բայց արդարացի լինելու համար պիտի օրինապահ մարմիններին անկեղծ շնորհակալություն հայտնեմ համագործակցության եւ ձեռք մեկնելու ու սեփական պարտականությունները կատարելու համար։ Անգամ ես եմ պատրաստ նրանց երախտապարտ լինել, չնայած միշտ քննադատում եմ, ճիշտ է, դա նենց ուղիղ պարտականությունն է, ուղղակի մեր նշաձողը ցածր է, եւ հիմա մենք ստիպված իրենց իսկ պարտականությունների կատարման համար նրանց շնորհակալություն ենք հայտնում, բայց ելի ողջունել է, որովհետեւ 3-4 տարի առաջ դա էլ չկար։ Այնպես որ հույս ունենանք, որ գոնե այս հաղորդումից հետո, սա արդեն որ երրորդ հաղորդումն է, որ մենք հույս ենք տածում, որ պատկան մարմինները կստանձնեն այս աշխատանքը եւ վերջապես կանեն, այսպես ասենք, հավուր պատշաճի։ Բայց այլ խնդիր է, որ քանի որ ի սկզբանե սա քաղաքացիական գործ է, իրականում եթե մենք ունենայինք այն իրավական եւ քաղաքացիական մշակույթը, որը կա զարգացած երկրներում, մենք այս գործին չէինք հասնի, եւ նա հետս հետե քրեականի ինչ որ ճյուղով չէր, այսպես ասենք, հասնի։ Եվ քաղաքացիական խնդիրները շատ ավելի հեշտ եւ պարզ պետք է լինեն, եւ չլինեն անկախ բարոյական, այսպես ասենք, գնահատականից, որ մենք կարող ենք տալ ձեզ, թե ձեր քրոջը գուցե դուք եք ամբողջովին սխալ եւ ձեր քույրն է իրավիճացի, ամեն դեպքում սրան հասնելը արդեն ամոթալի է այն պետության համար, ով իսկապես քաղաքացիական օրենսգիրք ունի բավականին վաղուց։ Ամեն դեպքում խնդիրը լուծելի է, ճիշտ է, ինչպես նշեց մեր արգաժոպաստաբանը, դժվար եւ խճճված արդեն, բայց այնուամենայնիվ այն լուծելի է եւ կարելի աստիճանաբար լուծումը գտնել։ Հեշտ հարցերը, ինչպես ասում են, մեզ համար չեն։ Միանշանակ։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար, հերթական գործ, որ դրված է քննարկման կիսաբաց լուսամուտներից ներս։ Հնարամիտ Կարինեն, մենք շարունակելու ենք քիչ հետո։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Դեմրջյան 29 բնակարան 5 կրվախնձոր դարձած բնակարան քրոջ եւ եղբոր միջև։ Մենք շարունակում ենք թեմայի բացահայտումները։ Հերթական ընտանեկան դրաման Հարությունյանների ընտանիքում է։ Կարինեն օգտագործելով հորկուրության հանգամանքը տունը գրանցել է իր անունով, այնուհետ վաճառել դստեր դասախոսին, ով էլ վաճառել է կրկին Կարինեին։ Այս գործընթացի արդյունքում Կարինեն մոռացավ սեփական եղբորը, որը ևս գրանցված էր հայրական տանը, թողնելով նրան աստծո հույսին։ Ինչու, ինչը ստիպեց Կարինեին դժնամանալ սեփական եղբոր հետ։ Հնարամիտ Կարինեն, բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։
Շարունակենք նաև քննարկումը մեր մյուս փորձագետների հետ։ Զարային ողջունեմ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Զարա, մենք շատ հաճախ ոչ մասնագետների ենք հրավիրում եթերի, որովհետև մասնագետը բնականաբար բուն խորհրդով, որպես այդպիսին ճիշտ խորհուրդները կտա։ Եվ մասնագետի կողքը հասարակության ներկայացուցիչ պիտի լինի, որը գիտի ինչ է կյանքը, որոշ դեպքերում գուցե եւ ապրել է դա։ Դուք տեսնելով այս խճճված իրավիճակը ընտանիքում, ես կուզեի հատկապես ուշադրություն դարձնեիք այն հանգամանքին, որ ինչպես պնդում են մեր այսօրվա հերոսները, հա, աղջիկը այդ ամենն արել է սեփական ծնողների հետ։ Նախ ուզում եմ ասեմ, որ նման իրավիճակներ ցավոք կյանքում շատ հաճախ են հանդիպում, ու ես գտնում եմ, որ նման սխալը գալիս է հենց մանկությունից, ինչ որտեղ եւ կա մեղքի բաժինը ունեն նաեւ ծնողները։ Ես գտնում եմ, որ ծնողները սթափ վիճակում եւ կյանքի օրոք պիտի շատ ճիշտ բաժանեն, ամեն ինչ բացատրեն, նախ պիտի սերը ճիշտ երեխաների մեջ բաշխեն, հավասարության մեջ դաստիարակեն եւ քույրերին եւ եղբայրներին, չառաջացնելով նախանձությունը, մի խոսքով ատելությունը։ Մեկը մտածում է, որ իրան ավելի շատ էին սիրում կամ քիչ, որովհետև ամեն ինչը գալիս է հենց այստեղից։ Եթե այդ ճիշտ է ամեն ինչ գնում, շատ դժվար կլիներ նման իրավիճակ։ Ինչ ասեմ, ցավալի է, ու ես չեմ գտնում, որ դա միայն հայկական, հա, հասարակության մեջ կարող է լինել, ցանկացած երկրում, ցանկացած ազգի մեջ հայկական իրականության համար սա որպես այդպեսին շատ խորթ բան է, զարմանալի է, որ այն կա, եւ նախանձը ու ատելությունը կա ամենտեղ։ Նամանավանդ եթե խոսքը գնում է կտակի մասին, փողի մասին, մարդիկ ուղղակի մոռանում են, որ գոյություն ունի հարազատություն, քույր եւ եղբայր։ Ցավոք նման օրինակները շատ են։ Ես ուղղակի ուզում եմ, Կարինե, ցավոք մենք չլսեցինք իրա տեսակետը, բայց ուզում եմ, տեսակ բոլոր միջոցներն էինք ստեղծել նրան արտահայտելու համար։ Ուղղակի իրան ուզում եի ասել, որ ինքը ունի երեխաներ, ու իրա երեխաները տեսել են, թե ինքը ինչպես վարվեց իր սեփական ծնողների հետ։ Միգուցե ինքը վախենալու բան ունի, այդքան բան։ Ձեզ համբերություն ձեր գործին, ինչ ասեմ, բարի։ Արթուր Տիկին, Ամալիա, պարոն Վազգեն, ես կուզեմ դուք անմիջականորեն խոսք ուղեք այն մարդկանց, ում պատճառով կամ ում գործողությունների առիթով դուք այսօր ներկայ եք այստեղ, բացատրություններ ու պարզաբանումներ եք փորձում տալ հասարակությանը եւ իհարկե պատասխաններ առաջին հերթին գտնելու ձեզ համար։ Ես ղեր համոզված եմ, որ հիմա ձեզ նայում է թե ձեր մի քույրը Կարինեն, թե Միջնեք քույրը Տիկին Անահիտը, ինչ կասեք նրանց, որ մյուսն արել է մեկնել ձերքերն է լվացել։ Դե հիմա ներկադրությամբ, հիմա այս 5-րդ տարին մենք այս վիճակի մեջ ենք, երկու հատ փոքր երեխա ունենք, մեկը առաջին դասարանն է, երկրորդ դասարանն է, մյուսը 5-րդ դասարանն է։ Հիմա վարձով ենք մնում, ոչ մի հնարավորություն չկա, ես հիվանդ եմ, 3-րդ կարգի հաշվանդան եմ ես։ Ինքը փաստորեն աշխատում է, օրը 3000 դրամով ինստիտուտ ավարտել, բայց այդտեղ չկա աշխատելու, շնարարությունում աշխատում է, չեն կարում այդ վարձը փակենք։ Այդ երեխեքի ճանապարհած ախսա, այդ երեխեքին հագցնելն, այդ երեխեքի դպրոցի վարձնա, այսից վատ վիճակի մեջ ենք մենք հայտնվել։ Իսկ ինքը տես նստել է տանը, փաստորեն իր երկու աղջիկները ամուսնացած, ապահովված, մեկ Ամերիկայում է, մեկն էլ ամուսնացած, ինքը իր ամուսնու հետ այդ սենակների մեջ նստել է, մենք էլ դրսում այդ երկու երեխու հետ։ Ամեն անգամ միտեղ փնտրենք, որտեղ որ կարանք, ընդհանրենք, քիչ վարձ լինի, կարանանք յոլա գնանք։ Այսինքն վատ վիճակի մեջ ենք։ Հանդիպել քրոջը ձեր։ Վերջի անգամ 6 ամիս առաջ։ Հիշում եք ինչ հանդիպում էր, դա դատարանում էր։ Չէ, փուճուրքը որը տուն էր, Անահիտ էլ տուն էինք, իանք էին եկել որպեսի համաձայնության կան, ինձ ասում են 25,000 դոլար քեզի տանք, դու հրաժարվի ամբողջ դատերից, հետո դարձավ 30,000 դոլար, ասի համաձայն եմ, արդեն այստեղ սա ասա։ Նստան քրոջս տունը, խոսա, ես փաստաբան բերեցի, իմ առաջվա հին փաստաբաններից,
Եկան նստեցին, որ արդեն պետք է պայմանագիր է կնքեն, իրանք ասում են մենք փաստաբան չունենք, միլիցիայի գործերը մենք վեկալում ենք մեր վրա, դու էլ քո համար, որ քանի որ կալանքի տակ եմ տունը դրել դատարանի շնորհիվ, իրանք ասում են կալանքից կանես, մենք ենք պայմանագիրը կնքենք, քեզ տալիս ենք 30 միլիոն, ես համաձայնվեցի։ Մի օրը պայմանավորվանք, դուրս եկա կաֆեում նստած, եկան փաստաբան էր բերել արդեն։ Փաստաբանը փաստորեն դուրս եկա, որ առաջ Աջափնյակ շրջանի ցենք դատախազությունում աշխատող է եղել, իմի գործից հանել են, թե ինքն ահել է, փաստաբան աշը։ Ինձ ասում է, դու պիտի գնաս գործերը քրեականից հանես։ Իմ փաստաբանը ասում է, եթե Արթուրը սկան դատական գործերա, բողոքներա, ինքը չի կարա հանի գործերը, դուք եկեք երկուսով հանենք։ Ասում է, չէ, մենք չենք բանի, դու գնա հանի, նոր այն վաղ պայմանագիրը կնքենք, չէ, մենք կտանենք կենտրոնի բաժնում, փողերը կծախսենք, ծանոթներ ունենք, կանեք մեր գործը։ Ու տենց չհամաձայնվանք, միջև մի տենց… Չհասկացանք այդ պահի, ինչ նկատի ունեք կենտրոնի բաժնում, ինչ փող։ Դե որտեվ, քանի որ քրական գործել է հարուստված, ես բողոքել էի, որ ցենք մորս, ես ու մայրս։ Այս 2-3 տարի է դատական գործերը գնում է քրականով։ Ով ում հետ ինչ փող կծախսի, դա էր անհասկանալի։ Քնիչներին, որ գործը փակեն, դատախազություն քնիչներին։ Ահա։ Հա, նկատի կաշառք ունեք։ Այո։ Հասկանալի է։ Ձեր խոսքը Արթուր վերջին, ես կուզեմ ուղված լինի հենց տիկին Կարինեին և այն բոլոր մարդկանց, ովքեր նրա կողքին են և այս գործում նրան սատարում են կամ համենայնպես, եթե նույնիսկ համաձայն չեն, ամենայն ամենը ու միտքն է այս ողջ նախագիծը։ Տեսախցիկը ձերն է։ Ոչինչ չունեք Կարինեին ասելու։ Դե ինչպես ձեզ արդեն խորհուրդ տվեցին մասնագետները, փաստաբանը, իրավաբանը, անկախ փորձագետները, հա, ձեզ շատ կոնկրետ իրավաբանական ճիշտ օգնություն է, խորհրդատվություն է պետք։ Ես հուսով եմ, որ ձեզ կյանքը, եթե նման տեսակ դաժանություններով է գոնե մինչև այսօր, հա, հնարավորություն տվել ապրել, սրանից հետո ինչ-որ մի բան կփոխվի, մենք համենայն դեպս կփորձենք ամեն ինչ անել։ Իսկականում տպավորություն է ստեղծում նման պատմություններից հետո, որ աշխարհի երեսից մարդկությունը վերանում է, մարդկային լինելն այլևս մարդկության գլխավոր նպատակներից ու արժանիքներից չէ, բայց դա միայն առաջին հայացքից, որտեղ մենք շատ ավելի խորը կնայենք, եթե պետք լինի, մենք շատ ավելի գեղեցիկ բաներ կտեսնենք։ Առողջություն, երջանիկություն ձեզ։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ ATV-ի եթերում դուք դիտում էիք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։ Եթե դուք էլ ունեք ձեր խնդիր, ապա մենք սպասում ենք ձեր արձագանքներին։ Հեռախոսահամարներն այս պահին ձեր էկրաններին են։ Մի մոռացեք քննարկել մեր թեմաները նաև սոցիալական կայքերում։ Ես Հրաչ Մուրադյանն եմ, ցտեսություն։